15 տարեկան էր, երբ առաջին անգամ գնաց Էջմիածնի հայորդաց տուն ու այդ օրվանից փայտնարամայիսի համար դարձավ արվեստի նկատմամբ սերն արտահայտելու լավագույն միջոցը։ Փայտի հետ աշխատելը բարդ էր, համբերատարություն էր պահանջում, բայց արամայեսը փայտի սովորական կտորը հեշտությամբ արվեստի գործի էր վերածում։ Հիմնականում իր խորհուրդը դա է եղել իր աշխատանքներում՝ խաչը, հայկական եկեղեցիները, հայկական զարդանախշերը, նույնիսկ այդ փոքր խաչերն էլ, եթե անում էր ինչ-որ մեկին նվիրելու, անպայման հայկականներ մեջը մտցնում։ Աշխատանքը ո՞րն է։ Վերջի աշխատանքը հայկական զինանշանն է, որ զորամասում է արել երախան, ցանկություն ունեցել նվիրի իր կողմից որպես նվերել զորամասին։ Սիրելի գործին հրաժեշտ չէր տվել, անգամ ծառայության ընթացքում ազատ ժամանակ զենքը թողնում, ձեռքը փորագրող գործիքներ վերցնում, զորամասի մեծ մասին իր պատրաստած փայտե խաչերն էր նվիրել։ Խնդիրը գիտեք ինչում, նա բոլորին նվիրում էր, բայց ինքը չէր գրում իր պատրաստած խաչը։ Ես ինձ մի բան մի անգամ ասի Արամիկ, ճիշտն ասած Արամայից, բայց միշտ Արամիկ եմ ասել, ու տենց էլ մնաց ինք ինձ համար Արամիկ։ Ասում եմ Արամիկ ջան, մի հատ էլ քեզ համար, քեզ հոգեհարազատ, որ Աստված քեզ պահապանելու, ասում եմ մամա, Աստված իմ հետ է, իմ Աստվածն իմ հետ է։ Արդեն 1 տարուց ավելի է ծառայության ընթացքում սկսած ու անավարտ թողած աշխատանքները, Արամայիսի մյուս գործերը Միքայելյանների տանն այլ խորհուրդ են ստացել։ Ինձ փոխանցել են իր աշխատանքային գործիքները։ Սա մենակ դա են փոխանցել, այդ նույն խրամատում, որտեղ որ եղել է դեպքը, հետո որ իր եղբայրն ու հայրը գնացին, այդ խրամատից բերված էս պատրոններն, ինչ ասեմ, սա փոքր տղա սարել ու այդ Ղարաբաղի պաշտպանական դիրքերում ոնց որ այսպես սարել է սիմվոլիկ։ Արամայիսի մայրն ասում է, ծառայությունից զգոհ էր միակ դժգոհությունը, որպես ռադիոկապի մասնագետ գիտելիքներ օգտագործելու հնարավորություն չուներ, նռնակաձիգ էր, դիրքերից մարտի 31-ին էր իջել, ծնողներին հանգստացրել իրենց մոտ ամեն ինչ կարգին է, վստահեցրել միակ անհանգստությունը Թալիշում ծառայող ընկերներ։ Մամ, ասաց Արտուրիս տեղեկություն ունեք, ասացի հա լավ, անորմալ է, բայց բնավ այդ ձև չէր, պարզապես ինձ հանգստացնում եմ իրան։ Հա, ասում լավ, նորմալ է, ինչի ձեր մոտ լարվածը, չէ, ասաց Արտուրենց մոտ է, ոնց որ լարված վիճական, հանգիստ եմ Արտուրից, մի հատ տեղեկություն իմանաս, անպայման ինձ կասես։ Ասի լավ, թող ասաց, դու ինչ ես անում, հեչ, ասում Արամիկ ջան, հաստատ ներքևում ես, թե դիրք են բարձրացել, չէ, ներքևում եմ, բայց դիրքերում է եղել ինքը։ Զովելուց հետո միայն պիտի եղբայրն անկեղծանար 4 օր Ջաբրայիլում ջրականում կատաղի մարտերեն մղել հակառակորդի տարբեր զինատեսակներով զինված ճոկատների դեմ։ Ամսի 3-ին է, որ զանգեց ինձ, էլի տենց կարճ կտրուկ խոսեց, ես անդադ ուզում եմ իր խոսքից հասկանամ, ինչ ա կատարվում, ինքը ասած անդադ վերացական էր խոսում, մենակ փոքր եղբոր ուզեց, ասաց Արսենին մի հատ փոխանց հեռախոսը բանն եմ ասելու, Արսենս որ խոսեց, ինքը Արսենին էր ասել, ասել Արսեն, իհարկե այս դեպքից հետո նոր ա պատմում իմ փոքր տղան ինչ են խոսել, ասել էր Արսեն, հիշում ես, ես որ հարցակուրդ եկե քեզ ասեցի, դիրքերում կյանքը 50-50 ա, մեզ մոտ շատ լարված վիճակ, մեր վերևի դիրքը գրավել են արդեն, ու մենք պաշտպանողական դիրքում ենք, ու չգիտեմ ես ճիշտ եմ թե չէ, մենակ մի բան լավ խոստացի, որ մամային պապային լավ կնա, այսեն ինչ ես չեմ ավարտին հասցրել, դու ես ավել։ Արամայիսի զովելուց հետո վերջապես ինքն էլ խաչ ունի, ընկերն է փորագրել ու ծնողներին հանձնել, ասում են խաչքարերի հանդեպ առանձնահատուկ վերաբերմունք ուներ ու ընկերը պարտքն է համարել իր ձեռքով խաչքարել, փորագրել ու տեղադրել այնտեղում, որտեղ ամփոփված է Արամայիսի աճյունը։ Սոնա Հակոբյան, Տիգրան Ղուկասյան, Երկիրն Այսօր, Արմավիր։